խոսենք այս արտահերթ ոչ փող ընտրությունների մասին Ոուսում իսկ զգեվում ճշտել ձեր կարծիքը դարտահերթ հեր է հերթական է վճռորոշ է ինչպիսի բար կարող ենք տալ այս ընտրություններին եւ նաեւ ամենակարևորը ձեր կարծիքով ինչու՞ Նիկոլ Փաշինյանը որոշեց գնալ արտահերթ ընտրությունների եւ արդյոք այդ որոշումը վերջնական է որովհետեւ խոսում են նույնիսկ որ կարող է վերջին պահին փոշմանել եւ չեղարկել ընտրությունները առավել եւս որ արդեն իսկ նույն լուսավոր Հայաստանի ղեկավար Էդմոն Մարուկյանի եւ շատերի կողմից առաջարկ հնչում են, շրջանառվում են, որ կարելի է չարգել այս ընտրությունները։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Ես կարծում եմ, որ ընտրությունները կարելի է բնորոշել, այո, արտահերթ, դա է դրան համանդրական բնորոշումը այս ընտրությունները իսկապես փոчորոշեն լինելու, որովհետև կան խորոշելու են Հայաստանի ապագան, օտակա տասնամյակների համար, ըստի այսինքն այս ընտրությունները վերջնական պայմանավորելու են Հայաստանի նաև գոյությունը որպես շատ եկի քայացած պետություն։ Ինչու ինքը գնաց արտահերտ ընդդերությունների, ես կարծում եմ հիմնականում արտաքին դերակատարների ներգործության ներքո, եթե չասենք ճնշումների ներքո, որովհետև բնականաբար ովևէ կերպ իրեն ձեռնտու չէ նման արտահերտ ընդդերություններ այս արտահերտ ընդրություններում առնվազն ինքը կործնելու է համանադրական մեծամասնությունը եթե դա այդպես չլինի ուրեմն մենք կործկ կունենանք աղաղակող կեղծ entrakեղծարարության հետ իսկ դա արդեն լուրջ էական նվազեցում է այն մենի իշխանության անկախ նրանից որ դա ծաղրը նկարային մեն մեն իշխանությունը որը որ հայաստանի հանրապետությունում զեկավոլվել է այսինքն եթե ճնշում չլիներ ինքը միան նշանակ չէր գնա նաև հաշվի առնենք այն սոցիոլոգական հարցումները որոնց համաձայն նրա վարկանիշը թե կորոնավիրուսով պայմանավորված այ ամենակարևորը պատերազմով եւ արցունքներով եւ ոչ որոշ շարունակող տարածքային ձիջումներով պայմանավորված սոցիալ-տնտեսական կյանքով պայմանավորված նվազում է դա չեր գնա միանշանակ իմ կարծիքով ակեն հայտ է որ փողոցային ճնշման ներքո ինքը չեր գնա այդտիսի ձիջշման եթե իհարկե այդ ճնշումը ունին էր չափազանց հզոր բայց այդպես չեղավ ինչ վերաբերում է չեղարկմանը միշտ այդ հնարավորությունը իրենք ունեն օրինակ պատճառաբանելով որ Սպասվում է հարցակում Հայաստանի համանամերց հասարակների վրա ոստի մենք նորից ռազմական դրություն են հայտարարում եւ համանդրության ուժով արտանդրումները տար아ժամկետվում Ի դեպ խոսվում են նաև ռազմական դրություն հայտարարելու մասին, առաջարկներ են հնչեցվում, որ պետք է ռազմական դրություն հայտարարելի երկրում եւ դրանով պայմանավորված հետաձգել ընտրությունները։ Դա հնարավոր է թե ոչ, որտեվ իրավաբանների կարծիքը կարծես ավելի շատ այն բանի կողմն է, որ ռազմական դրությամբ չեն կարող չեղարկել ընտրությունները։ Դե, ես կարծում եմ, որ ռազմական կամ արտակարգ դրությունը, դա դրանք այնքան բացառիկ միջոցներ են որ ցանկացած պատրվակով անթույլատրելի է դրանց հայտարարումը։ Եթե մենք խոսում ենք մեր սահմաններին վտանգի մասին, այդ վտանգը միշտ կա, միշտ եղել է եւ դերտեվական ժամանակը ստամեն այնի կլինի։ Այսինքն այդ պատրվակով ռազմական դրություն հայտարարելը դա հակասահմանադրական է, սուղակի անհետհետություն է։ Դա anthamene Գերշպատերվակլինի Եթե խոսքը նրանի վերաբերում որ ռազմական դրություն հայտարարեն որ որտեś ինչ-որ գործողություններ իրականացնեն դրա կարիքը բնավ չկա մեր սահմանները խաղաղ պայմաններում պաշտպանելիս Աշխարհային ստացման մոբիլիզացիայի Եթե լինի մոբիլիզացիայի անհրաժեշտություն իսկապես գուցե այդ դեպքում այո բայց կարծում եմ դրա անհրաժեշտությունը չկա եթե կան հավաստի զույգ տեղեկություններ որ Ադերբեջանը կամը մեկ այլ պետություն լայնամասշտաբ հարձակում է պլանավորում Հայաստանի նկատմամբ, ապա այո։ Եթե խոսքը մեր ցահմանները պաշտպանելու մասին է, դրա համար բնավ բարտադրիչ է եւ նույնիսկ անհրաժեշտ չէ, չէ հայտարարել ռազմական դրություն։ Դա ուղակի անհետհետություն, որտեղ կառավարությունը միշտ կարող է որոշում կայացնել զինված ուժերի օգտագործման մասին։ Ղաղաղ իրավիճակը